Բարևձեզ առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը արտաքին եւ ներքին քաղաքական ընթացիկ զարգացումները կքննարկեն քաղաքագետ Ստեփան Սաֆարյանի հետ։ Բարևձեզ, պարոն Սաֆարյան։ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը եւ նրա ընկեր զենքի մատակարար Դավիթ Գալստյանը կալանավորվեցին ընդհանուր առմամբ, ինչպես է գնահատում այս ձերբակալությունները եւ խուզարկությունները պատերազմից 1 տարի անց։ Ընդհանուր առմամբ երկու ասպեկտ կա ինձ համար էս խնդրի։ Մեկը այն է, որ ես հիշում եմ, որ դեռևս տարիներ առաջ զենքի առևտրի եւ ընդհանրապես գնումների հետ կապված գործընթացով կացան եռումեր։ Եռումեր այն առումով, որ նույնիսկ ես հիշում եմ պաշտպանական կողմը այս գործով եւ նաեւ պաշտպանության նախարարությունը մյուս կողմից փոխադարձ մեղադրանքներ էին հնչեցնում։ Այն ժամանակ էլ կային կասկածներ հանուն արդարության ես անձնապես, քանի որ ոչ համակարգին էի մոտ կանգնած, այդպես ասած չէի կարողանում կողմնորոշվել, թե որ վարկածին հավատալ, որովհետև պաշտպանության նախարարությունը ասում էր ամեն ինչ լավ է, ամեն ինչ ճիշտ է, պաշտպանական կողմը պնդում էր, որ ըստ էության կա կոռուպցիայի լուրջ կասկածներ, հիմքեր, որ ըստ էության հայտնի պատրոն Դավոյի ուրեմն միջոցով այդ գործարքների իրականություն են դարձվում եւ սա նոր process չէ։ Ինչ է բացահայտվել այժմ եւ ինչ ցուցումներ են տվել, որի հիման վրա նաեւ ըստ էության ներկայացվել է խափանամիջոցի ընտրության պահանջ նաեւ պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի մասով չեմ կարող ասել, բայց այն, որ այս գործընթացը անգամ միջև հեղափոխությունը կար, սա ես կարող եմ վստահ պնդել, որովհետև դեռևս կասկածները եւ ընդհանրապես քրեական գործը մասնավորապես ռուսական ընկերություններից մեկից սպառազինություն ձեռք բերելու վերաբերյալ եղել է անգամ միջև հեղափոխությունը։ Այլ բան է, որ այն ժամանակ եւ նաեւ միգուցե հեղափոխությունից հետո անմիջապես լուծումներ չտրվեցին եւ հաստատություններ չմտցվեցին այս հարցում իրականում ինչ է տեղի ունեցել թերևս պատերազմը առիթ դարձավ ստուգելու նաեւ ձեռք բերված սպառազինությունների որակը տեղյակ եք որ քննչական մարմնի տարածած հաղորդագրության համաձայն ըստ էության ձեռք էին բերվել հրթիռներ որոնք ժամկետանց էին որոնք չէին կրակվել եւ փաստացի պետությանը հասցվել էր խոշոր չափերի վնաս սրան էլ երևի հավանաբար գումարվում է այն ես հիշում եմ որ զոհված մեր տղաների հարազատները քանիցս պահանջում էին այսինքն եւ վարչապետի հետ հանդիպումներում պնդում էին որ այս ամենի համար պատասխանատվություն գրողներ պետք է լինեն եւ քանի որ պատերազմից հետո Հայաստանում ստեղծված իրավիճակը բավականին խառն էր այդ թվում եւ իշխանության թույլ դիրքերով ներքաղաքական ճգնաժամ եւ այլն ըստ էության երևի թե խորհրդանական ընտրությունների միջոցով փոքրի շատ է կայունացումը թույլ տվեց անդրադառնալ այս խնդիրներին բայց երևի թե չպիտի խորշել ասել որ ըստ էության եթե նույնիսկ մենք նշում ենք կամ հիշում ենք որ այս գործը անգամ մինչև հեղափոխությունը 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո 2017-ին հաստատապես այս մեղադրանքները հնչում էին պաշտպանության նախարարության որոշ պաշտոնյաների եւ ընդհանրապես պետական գնումներում ներգրավված ընկերությունների հասցեին ապա այդ գործընթացը պետք է առաջին ուշադրության արժանանար գոնե հեղափոխությունից հետո ես հիշում եմ որ պետական վերահսկողության ծառայության նախկին ղեկավար Դավիթ Սանասարյանը փորձ կատարեց ուսումնասիրություններ սկսել պաշտպանության նախարարությունում ըստ էության առաջին ցանկությունը կարծեք թե դա է եղել առաջին թիրախը կարծեք թե պաշտպանության ոլորտն է եղել եւ պարոն Արտուր Վարդանյանը որպես ազգային անվտանգության ծառայության տնօրեն կարողացավ բավականին օպերատիվ կանխել այդ process-ը
իր կողմից հարուցված գործի միջոցով, որը պատճառ դարձավ նաև Դավիթ Սանսարյանի պաշտոնազրկման։ Սրանք կարևոր անցքեր են, կարծում եմ, մեկը մյուսի հետ կապված եւ կարծում եմ ազգային անվտանգության ծառայությունը առնվազն եւ պարտավոր էր տեղյակ լինել, միգուցե տեղյակ էր ինչ է կատարվում պաշտպանության նախարարությունում, բայց այո, եւ հենց այդ փուլում եւ պարտավոր էր կանխել։ Եվ պարտավոր էր կանխել, այո։ Հացան հայտարարություն է տարածում, որ քրգործի շրջանակներում մեղադրանքի առաջադրվելու նաև մի շարք այլ զինված ուժերի բարձրաստիճան պաշտոնյաների։ Իրավացի եք, բայց նաև ես հիշում եմ վարչապետի ելույթներից մեկը, որտեղ նա ըստեյության պատասխանում էր կարծեք թե անուղղակիորեն այդ մեղադրանքներին, թե ինչու բանակին ինքը ավելի վաղ չի անդրադարձել, նա ասաց, որ փորձել են հեղափոխությունը չմտցնել բանակ մեղադրանքների չարժանանալու եւ նաեւ այսպես քաոսային իրավիճակ չստեղծելու համար, որովհետեւ մենք գործ ունենք իսկապես ցանցի հետ, թողին ցույց տրվի ասել, եթե իսկապես կան հանցագործություններ, ապա դրանք կազմակերպված հանցավորության բնույթ են կրում, որովհետեւ դա այնպիսի մի բան է, որտեղ մեկ հոգով չես կարող անել այդ ամեն ինչը, այսինքն այդտեղ պետք է շղթա եւ այդ շղթային կպնելը առավել եւս եթե այդ շղթան կարողացել է մի քանի տասնամյակ իրեն լավ տեղավորել համակարգում, դա կարևոր է։ Գիտեք, այստեղ ինչն է խնդիրը։ Խնդիրը նա է, որ մի շարք հարցերի հետ կապված խուսանավելու լայն հնարավորություններ են ձեռնված, որովհետեւ եւ այս հարցը որպես գլոբալ կոնցեպտուալ հարց գաղտնի, այսպես ասած, գրիֆի ներքո տարբեր հարցեր ի վերջո հնարավոր է որ հասանելի չդառնա հանրությանը։ Սակայն այստեղ շատ կարևոր է։ Ինքը ոլորտի, շատ լավ բան եք նկատում, ոլորտի սպეციფիկան ինքը արդեն իսկ փակում է համակարգ, այսինքն այնտեղ շատ բաներ չես կարող այլևս հանրությանը ասել օբյեկտիվ պատճառներով եւ դա դառնում է հավելյալ այսպես ասեմ խաղաքարտ այդ խմբերի համար, որպեսզի ըստ էության անեն իրենց եւ գործը։ Արդյոք այդ պարագայում շատ կարևոր չէ հաշվի առնելով հենց այս հանգամանքը, հաշվի առնելով այն, որ կհնչեն տարբեր մանիպուլյատիվ ձևակերպումներ, ընդհուպ մինչև քաղաքական հետապնդում, հնարավորինս արագ ձևավորել պատերազմի հանգամանքները ուսումնասիրող խորհրդարանական քննիչ հանձնաժողով, որում կներգրավեն հնարավորինս լայն շրջանակով թե հասարակական, թե քաղաքական սեկտորները։ Լուծումը մնում է դա, ես արդեն հիշեցրեցի, որ ոչ միայն զոհվածների ծնողներին է վարչապետի մակարդակով հավաստիացումներ տրվել, որ պատերազմի ընթացքում ըստ էության մեր պարտությանը հանգեցրած կամ զոհերի հանգեցրած հանգամանքների ուսումնասիրությունը լինելու եւ մեղավորները պատասխանատվություն են կրելու, բայց նաեւ այս խնդիրը մենք բարձրացրեցինք անցած տարվա դեկտեմբերի 1-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի Եթանային խորհրդի մեկ տասնյակից ավել անդամների հանդիպման ընթացքում եւ առաջին հարցի պատասխանի ժամանակ ես պատահական չէր որ դա հիշեցրեցի ինքը ակնարկեց որ մթնոլորտը ամենևին բարենպաստ չէ պատերազմից հետո ստեղծված բայց չհերքեց դրա կարեւորությունը եւ ոչ միայն ընտրությունների առումով խոսք գնաց, որ կայունացնենք Հայաստանի ներքին իրավիճակը, արտաքին անվտանգային միջավայրը եւ այլ նոր գնանք այդ խնդիրներին, այլ նաեւ ըստ էության այս խորհրդարանական ընտրություններում տրվեց հավաստիացում եւ ըստ էության լուծումը այո մնում է վստահություն վայելող ուրեմն քննիչ հանձնաժողովի ձևավորումը, ըստ որում կարծում եմ միանշանակ է, որ եւ իշխանությունը եւ ընդդիմությունը ունեն քաղաքական շահագրգռություններ կամ կարող են ունենալ քաղաքական շահագրգռություններ ոչ ամբողջական հետաքննելու, որովհետեւ այս ամենի մի մասը վերաբերվում է նախկին իշխանություններին, որոնք այսօր ընդդիմություն ունեն, մյուս մասը վերաբերվում է ներկայիս իշխանություններին, որոնք կայացրել են որոշումներ կամ չեն իրականացրել պատշաճ վերահսկողություն կամ միգուցե իրականացրել են քննություններ, փակել են, չգիտեմ, ես ոչինչ չգիտեմ, բայց բոլոր դեպքերում օբյեկտիվորեն իրենք այս գործընթացի կողմեր են եւ թերևս հիմնական հույսը մնում է
ճիշտ եք ասում, ոլորտի սպეციფიკայով, փակությամբ եւ ամեն ինչ հասարակությանը չզեկուցելու հանգամանքով պայմանավորված, թերևս հեղինակավոր մարդկանց ներգրավմամբ, հասարակական վստահություն վայելող մարդկանց ներգրավությամբ այս ամենի հետաքննությունն է, որպեսզի եւ որքան հնարավոր է դա վաղ, քանի որ նորից եմ կրկնելու հասկացանք, օբյեկտիվորեն ըմբռնեցինք, որ պատերազմից հետո Հայաստանը բավականին բարդ անորոշություններով լեցուն ժամանակաշրջան էր ապրում։ Այժմ այս հարցերի պատասխանները պետք է տրվեն ոչ միայն եւ ոչ այնքան նրա համար, որ խոսք է տրվել կամ հայտարարվել է դրա մասին, այլ որովհետև դա հանուն հանրային առողջության, դա հանրային անվտանգության, անվտանգության, հոգեբանական միանշանակ։ Ի վերջո այս հանրությունը ճշմարտության կարիք ունի։ Հասարակությունը գիտի, որ պետությունը, իշխանությունները բազում սխալներ են թույլ տրվել եւ նախկին եւ միգուցե նոր, հասարակության ակնկալիք այս ամեն ինչից դաս քաղելն է, որովհետև ցավալիորեն մենք դա չտեսանք ոչ 2016 թվականի քարոզիա պատերազմից հետո, երբ ակնհայտ էր թշնամու հիմնական առավելության ուղղությունները, բայց մենք ըստ էության քիչ բան արեցինք կամ չարեցինք դա անելու համար, այդ անօթաչու ավիացիայի հոգեբանական եւ այլ ազդեցությունները, որոնք ըստ էության, ինչպես նաեւ ռազմական փորձագետներն նշում, լուրջ բեկման հնարավորություն տվեցին Ադրբեջանին հոգեբանական մեծ հետևանքներ թողնելով բանակի վրա, բայց նաև հասարակությունը ցանկանում է, որ այս կատարված հետաքննության արդյունքում ինքը իմանա, որ պետությունը կայացրել է ճիշտ որոշումներ եւ իրականացնում է ճիշտ պաշտպանական քաղաքականություն եւ այլևս այս ամենին չի բախվի որևէ մեկը։ Անդրադառնանք մյուս կարևոր իրադարձությանը, հայտնի դարձավ, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բաժնետոմսերի 25%-ը անցնում է կառավարությանը, թե ում բաժնետոմսերի ձեռքբերման եղանակով ընկերությունը հայտնվել ԶՊՄԿ-ում դեռևս պարզ չէ, պարզ է միայն հետևյալ, որ արդյունաբերական ընկերություն բաժնետիրական ընկերությունը, որը ձեռք է բերել այդ 60%-ը, գրանցված է Մոսկվայում, ըստ ռուսական որոշ բացախբյուրների բաժնետերը Սերգեյ Շերբակովն է, իսկ Զանգեզուրի պղնձամոլիբդենային իրական սեփականատերի ռեեստրում այդ նոր այդ ընկերության մասին ոչինչ նշված չէ եւ այստեղ շատ տարօրինակ է ու խիստ կասկածելի, որ մի գիշերում հայտնվում է մի ընկերություն, որը ձեռք է բերում կոմբինատի 60%-ը, հետո գիշերով այդ 25%-ը նվիրում է կառավարությանը, կառավարությունը գիշերով շատ արագ ընդունում է այդ նվիրատվությունը եւ անհասկանալի է, թե ով է այդ նոր սեփականատերը, որը հայտնվել է Հայաստանում, Հայաստանի ամենամեծ հանքի սեփականատերն է դարձել եւ 25%-ն էլ նվիրել է կառավարությանը, ընդ որում գիշերով։ Ձեզ այստեղ կասկածելի որևէ բան չի թվում գործարքների եւ թափանցիկության։ Կասկածելի ինձ մտահոգում է նման ոճը, որովհետեւ կրկին, ինչպես նշեցիք, թափանցիկության շատ լուրջ խնդիր ունենք։ Ես հիշում եմ, որ գրեթե մեկ ամիս առաջ էր կարդացինք համացանցում, որ ոմն ռուսաստանյան ընկերության ներկայացուցիչ հայց է ներկայացրել, կարծում եմ 70%-ը ձեռք բերելու պահանջով է ներկայացրել բաժնետերերի խորհրդի դեմ, ով էր ինքը եւ ընդհանրապես հանրապետության ամենախոշորագույն ակտիվներից մեկի, հա, որը տնօրինում է եւ ընդեր եւ հանդիսանում է Հայաստանի խոշոր հարկատուներից մեկը ըստ էության իր ստացած եկամուտների շնորհիվ ներեցեք անհասկանալի եւ անթույլատրելի է, որ հասարակության եւ հենց Սյունիքում, այո, որպեսի հանրությունը տեղեկացված չլինի այս գործընթացի մանրամասների մասին։ Ես երեք նայում էի սոցիալական ցանցերում համենայն դեպս բուռն ծափահարություններ կար, ուրախացել էին, որ 25%-ը տրվել է պետությանը։ Սակայն այդ ոգևորության տակ մյուս հարցն է ամենակարևորը, ով է այդ նոր անհայտ սեփականատերը, որը Հայաստանի ամենախոշոր հանքի սեփականատերն է հանդիսանում եւ որ տեսնում ենք ռուսական հետք ունի դա։ Ընդհանուր առմամբ միայն ռուսական հետքի խնդիրը չէ, որովհետեւ մենք ոչ գիտեինք, թե
ովքեր էին անխնատ տնօրինում Հայաստանի Հանրապետության այդ ռազմավարական ակտիվը, տրվում էին ամենատարբեր անունները, սկսած Միքայել Մինասյանի անունից, Ռոբերտ Քոչարյանի անունից, Արտուր Վանեցյանի անունից, մենք դե ֆակտո սեփականատերերին չգիտեինք եւ չգիտենք իսկապես այդ դեր ասած անհայտ կազմակերպությունը ի վերջո ինչպես հասկանալ, որ հայտ է ներկայացնում, ասենք 60% ձեռք բերել մի կազմակերպություն, որի մասին ոչինչ չգիտես։ Թեկուզ եւ այդ 60%-ից 25%-ը նվիրում է կառավարությանը, պետությանը։ Հանրությունը անշուշտ կարող է ուրախանալ, որ ըստ էության պետականացման կամ պետական մասնակցության ինչ-որ տարեր են ավելանում այս ամեն ինչում, բայց ներեցեք դա բավարար չէ։ Բավարար չէ, այո, ենթադրենք պետությունը իդեմս կառավարության կամ վարչապետի աշխատակազմի ուրեմն վերահսկելու է 25% ուրեմն փաթեթի եւ բայց դրանով մյուս մտահոգիչ հարցադրումները պատասխաններ չեն ստանում, ումն է եղել, ումից է վերցվել եւ ում է տրվել եւ ինչու այս եղանակը կամ արդյոք այս ամբողջ շղթայում չկան կոռուպցիոն ռիսկեր հենց նույնը քաղաքական, աշխարհաքաղաքական։ Միգուցե դրա համար եմ ասում, ինքը չէր կարող եւ չպետք է լիներ այսքան ոչ թափանցիկ այս գործընթացը։ Եթե անգամ պետությունը ես առիթ ունեցել եմ խոսել բազմամետաղ հանքավայրերի շահագործման լրջագույն պրոֆեսիոնալների հետ, ովքեր տասնամյակներով փորձ են ունեցել ոչ այս գործարքի մասին, որտեղ ինչպես դուք, այնպես էլ ես եւ ինչպես հանրությունը դրա մասին իմացանք միայն ուշ գիշեր։ Բայց երբ խոսել եմ ընդհանուր առմամբ Քաջարյանի պատգամավորաբանային կոմբինատի գործունեության օրինականության դաշտ բերելու խնդիր գոյություն է ունեցել հանուն արդարության եւ տարիների ընթացքում չգիտեմ որքանով է բարելավվել վերահսկողությունը այդ գործընթացի նկատմամբ, բայց սկսած շահագործման ծավալներից, արտահանման ծավալներից վերջացրած ընդհանուր առմամբ հիշեք նույն վարչապետի խոսքերը, որոնք ըստ էության կրկնությունն էին նրա, ինչը մենք նաև ավելի վաղ տարիներ առաջ պարլամենտում էինք ասում, կամ շատերն էին դրա մասին ասում, որ Հայաստանում փակ լինի վերջո խտանյութ չարտահանվի միայն, այլ ունենանք արդյունաբերական այնպես ցիկլ, որպեսզի այսպես ասած պատրաստի արտադրանք, հա, մետաղներ, որոնք ավելի թանկ եւ ավելի եկամտաբեր կլինեն պետության համար։ Այս լրջագույն խնդիրներ կային, բայց հիմա այս կտրվածքով մենք չգիտենք վարչապետը ինքը նույնպես ըստ էության 2 տարի առաջ նույնպես կողմ արտահայտվեց այս մոտեցմանը, որ այդ արտադրական ցիկլերը պետք է լինեն եւ իմ զրույցները ցույց էին տալիս այդ պրոֆեսիոնալների հետ, ովքեր գլխավորել են ամենատարբեր ուրեմն գործարաններ կամ շահագործել էին հանքեր, ասում էին առանձնապես շատ բան չկա անելու, քան ուղղակի այդ կոմբինատի բաժնետերերի կամ նրա շահագործողների հետ հասկանալ ինչ է գրված թղթերի վրա, որտեղ վստահաբար պնդում էր, որ այն ինչ գրված է թղթերի վրա չի իրականացվում եւ եթե պետությունը սկսի այդտեղից, հա, ես խոսում եմ այդ պետական մասնակցության 25%-ի շրջանակներում, որը այսպես ասած իբրև թե պիտի լուծի բազում խնդիրներ, այդ թվում եւ վերահսկողության, գումարների եւ այլն։ Հիմա ես էլի կոնցեպտուալ քայլեր չեմ տեսնում, որովհետև ըստ էության մենք մի փոքր այլ քննարկումներ պիտի ունենայինք նախորդած, ինչ խնդիրներ են վերհանված եւ ինչու այդ խնդիրների լուծման ուղին սա է։ Մենք ոչինչ չունենք, մենք ունենք ընդհանրապես այս անակնկալ որոշումը։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, մեկնաբանության հարցազրույցների համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում ենք քաղաքագետ Ստեփան Սաֆարյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում։